Ջուկոն կամ Գաբրիել հրեշտակի հեքիաթ։ Գեղնի չեղնի մի հատ թագավոր գեղնի։ Էդ թագավորին գեղնի մի հատ աղջիկ, մի հատ լե տղա։ Օրերուց մեկ օր թագավոր կընկնա կմեռնի։ Տղենա կսա ուր քուրաչ։ Քուր ջան, դու մղատկեցի, ես կերթամ ավ ու խուշ կենիմ։ Տղեներ կնաց, տեսավ մի հատ կոտ հանդա ճամփու վրեն թալուգա։ Կոտներ տղին ասեց. Տղա, վերցուս վայիս, թողիս վայիս։ Տղեներ մտածավ, ասեց. Ջանդամ, օր վերցում վայիմ, թողիմ վայիմ։ Բա ինչ ենիմ ես։ Տղեներ ցին օրուգեց, փեշ քշտեց ու թիթեն ժողվեց։ Թուր բերեց, կապեց կոդին, դրեց ու վառեց։ Վառվավ, բրծավ, քանդեց, փուր տեսավ, մի հատ ուլինգ էր, փռուկ մեջը։ Էդ ուլինգներ տղեն թալեց ջեբ, ծին հեծավ, գնաց ավ ու խուշ ենելու։ Իր գուներ, ավ ու խուշի տեղեն եկավ, քուրաչ կուշ տսեց. Քուր ջան, շորեր սկեղ դոդե, հորիչս լվա։ Ասեց, հան, թուախտուն, ես կլվամ։ Աղբերներ շորեր հանեց ու էլի գնաց ավ ու խուշ։ Աղջիկներ հելավ, ջուր տակցուց, աղբոր շորեր վլաց։ Ասեց, կայնի, տեսնամ իմ աղբոր ջեբեր, ինչ կա։ Տեսա, որ մի հատ ուլինգ էր։ Աղջիկներ ասեց, խաս շորեր վրեսա, ձեռներս սաբոնադա, թալիմ պերասի, ջուր շորեր վլամ, թմիմ, նոր տնամ ջեպսի։ Աղջիկներ ջուր շորեր վլաց, թմավ, ուլինգ հալավ, գնաց փոր։ Աղջիկ մնաց ճժով։ Աղբերներ, գեկա, հա քուրաչ կտեսնա, հա քուրաչ կտենա, ձեն չհանա։ Մեկ օր լե ասեց. Կայնի, ես պդի հարցում եմ քուրաչ, էդի ինչ օինը բերե իմ գլոխ։ Կսա, քուր, էդ ինչի ես մանցի ճժով։ Կսա, աղբեր ջան, կինե պայիմ աստծուց ինչ պայիմ։ Քու շորեր նոր վլացի, ջեպտի քանդեցի, մի հատ ուլինգ էր հանի։ Թալի բերանսի, ասի ջուր վլաց կենիմ, ամա հալավ գնաց փորսի։ Ասեց, օ, քուր ջան, ես իմ մեղավոր։ Աղբերներ, ասեց, քուր ջան, ես կերթամ վար։ Հելավ, էզներ լծեց ու գնաց։ Աղջիկներ, հելավ որ հաց բան տանա, կայնավ ցավ։ Պարկավ, բերեց մի հատ տղա։ Մտածավ, ասեց, ես ինչ ենիմ։ Իմ ալ հաց տանիմ իմ աղբոր։ Տղեն հելավ, 7 տարեկան, հելավ թռավ ասավ. Ադե ջան, դու ես հաց տանիմ իմ քեռուն։ Ասեց, վայ, Քրիստոս, ես ինչ էր։ Ջուկոներ, հելավ, հաց թալեց շլակ ու գնաց դղ քեռուն։ Գնաց ասեց, բարի աջողում քզի քեռի ջան։ Ասեց, դու ով ես, օրընձի քեռի կսիս։ Ասեց, ես քու քուրաչ տղենիմ։ Էտեղ քեռին հասկացավ, թե էդի ջուկոնա։ Ասեց, ես գելիմ հորիք քշիմ քեռի ջան։ Ասեց, ու ռուս թագավոր էսօր երածատես է։ Քեռի որ գիկան իդա դհով գնցնին, ասա ջուկոն երածահանա։ Էգան անցան լծկի կշտով։
Քերին բորած ասեց. արեք, իմ ճուկոն իմաստուն ա։ Էգան առան ճուկոյին, գացին թագավորի կուշտ։ Ասեց. ինչ երազիս տեսե թագավոր։ Ասեց. ճուկո ջան, սև ծովն ու սիվդակ ծովն է խարվե իրար։ Ասեց թագավոր. 5 հատ ձմերուկ պիտի հուդա։ Մի հատ ոսկե դանակ դուր։ Ասեց. քու կնգան, վազիրին, վաքիլին, հմեն կանչա կան հուդա։ Ճուկոներ, ոսկե դանակ կողցավ պայեց։ Ասեց. թագավոր, բիր հմնուն տգլոսցու, քու ոսկե դանակ կողցան։ Բի օր թագավորի վազիր, կնգա շորա հակերը, թագավորի կնգա հետնա։ Բերին օր հմնուն տգլոսցուն, վազիր չտգլոսնա։ Ճուկոնա կսա թագավոր աբրացկենա, քու ոսկե դանակ հանդա։ Կսա սիվդակ ծով, քու կնիգնա, սև ծովլե վազիրնա, օր կնգաշար հակե, քու կնգա հետնա։ Թագավորներ հելավ, էրգուսին էլ գնդահարեց։ Հելավ ճուկոյին ուր կշրով ոսկի տվեց։ Ճուկոն լե շլգեց ոսկին, էգավ տուն։ Էգավ ասեց. քերի ջան, իդաճան ոսկին արտար, քզի մեծ սուրու օղչարար։ Ասեց. մնաք բարով ադե ջան, քերի ջան, ես կերտամ ուրիշ էրգիր։ Գնաց, հասավ Չինաստ թագավորի քաղաքին։ Գնաց դուր մպացեց տեսավ, որ մի հատ պարավա նստուկ։ Ասեց. նանե ջան, քզի տղա կա։ Նանեն լեսեց. չէ, բալա ջան, անձի տղա չկա։ Ասեց. նանե ջան, ես կելնիմ քզի տղա։ Ճուկոն էր, ասեց. ես գուաղ լեյիմ, թագավորի խազնին տեղ չզգինա նանե։ Նոնեներ ասեց. իմ քուրաչ տղեն գինա, դու ու իմ քուրաչ տղեն կացեք, վերեք։ Ճուկոներ հելավ, առավ քուրաչ տղեն ու կացին հասան խազինի դուր։ Մի հատ կպրի կարաս հոր ու գեր դուր։ Ճուկոն տղին ասեց. դու հնգի առեջ։ Տղեն լե ճուկոին ասեց. դու հնգի առեջ։ Ճուկոներ հոլնդեց, տղին թալեց կպրե կարասի մեջ, գնաց, ոսկիներ բարձավ իշուն, էգավ տուն։ Նանեներ ասեց. ճուկո ջան, բա իմ քուրաչ տղեն դու արա։ Ճուկոներ ասեց. առեջ քելավ, գնաց, հնգավ մի հատ կպրե կարսի մեջ։ Մգա խաբար տանինք տանք թագավորին։ Թագավորներ, վազիրին ճամպեց, թե կացեք, տեսեք հսոր խազինեն չկդրածա։ Վազիրներ էգավ, տեսավ, որ մի հատ տղա կպրե կարսի մեջ հնգուգա։ Թողեց ու դարձավ թագավորի կուշտ։ Ասեց. թագավոր, խազինեն չընկդրած։ Հիմա մեկ հատ գուաղ եկե, հնգե կպրե կարսի մեջ։ Թագավորներ ասեց. վազիր, վաքիլներ, կացեք, ընդրան հանեք, բերեք։ Էգան հանին տղի, տարան թագավորի կուշտ։ Ասեց. տղա, էդի մալեգար, հնգար կպրե կարսի մեջ։ Ասեց. մի հատ ճուկո կա, իմ մորքորաչ կուշտնա։ Ինիք հոլնդեց, խազինեն կդրեց, տարավ։ Խաբար տանինք տանք ուրուս թագավորին։ Ուրուս թագավորնա կսա.
Էդիմ ալ թակավարիս, օր քու կախքի գուեղ, չսկան ապրնի, հա? Չինաստ թակավարն ակսա. Վար նոր ճուկոյին գդավ պերեց, ուր կշրովոսկի գիդամ. Էգան ճուկոյին գդան, բերին թակավորի կուշտ. Ասեց ճուկո, ես քզի բան չմասի. Կրնաս երթաս ուրուս թակավորից լե բան կողնաս բերիս. Կսա օ թակավոր, գլխուտ արևուտ խուրբան, թե քու չխավուզնիմ կդրե, ընդրոան իրան թակավորին ու թագուհուն կպերիմ. Տղեներ, իծու պոստ կաշեց վրեն, 40 հատ զանգուլակ կախեց վզեն, եղավ կապրել հրեշտակ ու կնաց. Կնաց տեսավ թակավորն ու թագուհին հանդաշոր էր հանած, հելած կնաց. Ճուկոն կայնավ ակուշկի դեմ, ասեց բու, Գաբրել հրեշտագնիմ, հոգի ծզի կարնիմ. Թակավորն ասեց մեղա, ընձի ու իմ թագուհուն մեկ օր ժամանակ տուր, ըլնիմ խերենիմ, խեյրաթենիմ, նոար արի, իմ հոգին ար. Գաբրել հրեշտակներ ասեց, 2 հատ սնդուկ կշիկիս, մեկը քզի, մեկը լե թագուհուն, օր տնամ մեջ, արնիմ երթամ. Հելան դուսուն խերերին, խեյրաթերին, սնդգլեր լե շիկին. Գաբրել հրեշտակներ եկավ Էլմոն ասեց բու, շուտ երեք. Թագավորներ ասեց պատրաստինք, արի մզիկթի մեջ. Գաբրել հրեշտակն եկավ, թագավոր թագուհուն դրեց սնդգներու մեջ, բարձավ ծիուն, առավ գնաց դխ Չինաստ թագավորի քաղաք. Ասեց օր կերթակ Աստծու կուշտ, օր Աստված կենա քզի գուջու, դու կենիս հավ. Թագուհուն լե կսա օր Աստված քզի կասա փշո, դուն լե կնված կսիս նյաու. Գնաց հասավ Չինաստ թագավորի էրգիր, սնդգներ իջուց Չինաստ թագավորի քաղաքի մեջ. Չինաստ թագավորին խանջեց, բերեց, ասեց. Չինաստ թագավոր, ձեռով թխթխցու սնդուկիներա գուջու. Թագուհուն լե ասեց, դու լե երա, փիշո. Զարկին սնդկներու դուր բացեցին. Ու ռուս թագավորն ու թագուհուն միջեն հանեցին. Ու ռուս թագավորն էր տեսա, որ ինչ Աստված, ինչ Գաբրել հրեշտակ. Տեսավ, որ Չինաստ թագավոր ուր կուշտ կայնուկա. Չինաստ թագավորն էր ասեց, ու ռուս թագավոր, բա իմ ալ կսեր, քու քաղքի գուեղ, դու չսկրնա պրնի, թե իմ խազինեն էր կդրե, քզի ու քու թագուհուն կողծավ, բա? Ու ռուս թագավոր կսա, ես իմ աղջիկ գիդամ էդ տղին, 7 օր, 7 գիշեր հարսնի կերեցին, Աստծուց իջավ 2 հատ խնձոր, մեկը սողին, մեկ լե գրողին. Ընդուանք հասան ուրանց մուրազին, դու լե հասնիս քու մուրազին.